Ժողովուրդ ջան, նայեք, գտնվում եմ 6-րդ մասիվում։ Ավտոբուսները կանգնել են, կարևորը 100 դրամները ժողովրդից վերցրել են։ Բոլորին իջացնում են կանգառում, ասում են ճանապարհը սառած է, չենք քշում։ 3 դեկտեմբերի 24-ին Նառա Վարդանյան անունով Facebook-յան օգտատերն իր էջում տեսանյութեր հրապարակել, որտեղ երևում էր, թե ինչպես են նոր Նորքի 6-րդ զանգվածում ուղևորներն իջնում տրանսպորտից ու ոտքով շարունակում ճանապարհը։ Կինն ասում է. Կարևորը 100 դրամները ժողովրդից վերցրել են, բոլորին իջեցրել են կանգառում, ասել են ճանապարհները սառած են, չենք քշում։ Վերջում նա դիմելով Երևանի քաղաքապետին հավելեց. Ավինյան, բացում ես, պատրաստ ենք զմերվան։ Արմնուրը խնդրին ավելի մանրամասն ծանոթանալու համար կապ հաստատեց Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղար Հայկ Կոստանյանի հետ։ Եթե դեպքի տեղյակ եմ, խոսքը վերաբերում է նոր վարչականությանում, այդ դեպքը դեպքի ունեցել, ավտոբուս բեյի տնօրինել այդ մասով մեկնաբանություն է տվել, անգամ ասել է, եթե դրամիջոցներին հետաքրումա անվադողերի հետ կապված, կարող են գնալ ավտոբուս բեյ, նկարահանեն, որ բոլոր անվադողերը փոխված է եւ զմերային անվազ ձողերով են երթևեկում տրանսպորտը։ Խնդիրը կայացել է հետեւյալում. քանի որ շաբաթ օրը անձրևից հետո միանգամից ձյուն է սկսել տեղալ եւ մեքենաների հոսքը շատ է եղել, տեխնիկապես այդ պահին հնարավոր չի եղել աղի եւ ավազի աշխատանքներ իրականացնել, որպեսզի մերկասառույց չլինի։ Վարորդները ուղևորների անվտանգությունից ելնելով դադարեցել են երթևեկությունը, որպեսզի դժբախտ պատահարներ չգրանցվեն, երբ որ արդեն տեխնիկապես հնարավոր է եղել աղի եւ ավազի մշակումներ իրականացնել, դրանից հետո ճանապարհը ամբողջությամբ անցանելի է եղել եւ երթևեկությունը շարունակվել է։ Եթե չեմ սխալվում, կոնկրետ այդ մի դեպքում 2 ման ավտոբուսի մասին է խոսքը գնացել։ Իսկ նման դեպքեր եղել են այլ թաղամասերում կամ վարչական շրջանում։ Չէ, միայն եղել է Նորքի վարչական շրջանում։ Պայմանավորված բարձրադիր գոտիում, քանի որ տեղումները ավելի շատ եղել են Նորքի, Քանաքեր, Զեյթուն եւ Ավան վարչական շրջաններում։